ես ճիշտ հասկացա, որ տակովան թողեց մարծաթան, հա, դա շատնա։ Այսինքն նա անցած տարի պետք է անենք, չհասցրինք, էս արի։ Չէ, էս մի 27.5 կիլոմետր 15.5 հողային արել եմ, վերևից են անել կարող։ Չէ, սա նրա հետ էր, թե սա առանձին։ Չէ, երկու առանձին ծրագրեր էին, նա առանձին, ես գյուղերն առանձին։ Ճիշտ է, որ թվից չի սարքում։ Տոնոս շրջանի եկտվի սարքվելա, 2000 թվից կարելի ասել գրեթե չկա։ 40 տարի է։ Այսինքն սարքից հետո ռեմոնտ եղել է, Եվրոպա։ Ծողային, մենա ծողային։ Շատ լավ։ Ընդհանուր 3.5 կիլոմետր, բոլոր ծուրերը իրար է 4 գյուղ ենք հանրապետական մարզի ապան ճանապարհի միացնում, բոլոր 4 գյուղերը մի գյուղ ունեն ճանապարհ։ Իսկ այս 4 գյուղը միացնում ենք 6, չէ, 4-7 գյուղ ունենք հանրապետական ճանապարհին, առանցի մոտով միշինարարը բոլոր 4 գյուղերը ասֆալտապատում անում։ Այսինքն սենց մարզաթանի ծայր, որոնք են մեկ է սա, մեկը մարծը, մարծը, մեկը մարծը, ձորը լորոտը։ Նրանք արած են թե արվում։ Մեկը արած է, երկուս ամբողջությամբ ավարտված է այս ծրագրի պես, երրորդի աշխատանքը նոր 48% իրականացված է, չորրորդը դեռ չեն սկսել։ Միշինարարը հերթականությամբ անում է մարծը։ Մարծաթանը 17.5 կիլոմետր վերջի հատվածի ցողային աշխատանքների մոտ 90% արդեն արած ավարտված է, տեղադրվում է Կապահազան կողջային երթաշը, թողնորապես 6 կիլոմետր տեղադրված է, արհեստական կառուցվածքների զուգահեռ իրականացումը, շուտով կտեղադրվի խճաշիշտը 18 կիլոմետրը։ Երբ ենք նախատեսում ավարտել։ 18.5 կիլոմետրը նախատեսում ենք այս տարի ավարտենք, կախտումի փոքր ըստեմ Դաշնակալենք պարոն վարչապետ։ Ո՞նց կա տեղացի բանը։ Տեղացի պարոն վարչապետ։ Իգրանի պապանը։ Շնորհակալ եմ։ Ասում ենք գոհին, շնորհակալ եմ։ Սարքել օրից չի նորոգվել, հա՞։ Դե մի հույս ունենք այս ճանապարհի հետ տնտեսական ակտիվությունը, ակտիվությունը կապեց, շատ մեծ գործ է նայել, մեր շինարարներից մենք շատ գոհ ենք, շատ։ Մենակ մի խնդիր, գյուղի մաս, որ ջուրջում։ Այդ էլ հաջորդն է ջրի հարցը պետք է լուծենք։ Օրինակ քաղաքից գալիս ենք, այդ բոլորը բայց ջուրջի շատ չան, չի հասնում։ Այս տարի մյուս տարի այն տակի ճանապարհն ենք սարքենք, բայց ջրի հարցը ո՞նց է լուծվում, որտեղից է ջուրը գալիս։ Մեր գյուղի 4 կողմը շատ ջուր ունենք, բայց պտի, հա, բասեին ունենք, պտի, չի հերիք, էլի չի հերիք, պտի բասեին ջուր շատ մտնի, բայց բասեին կա, հա, հա, երկու հատ բասեին ունի գյուղը։ Իսկ բաները, համակարգը հայտարարված է, այսինքն ներսի համակարգը պետք է փոխվի, թե դեպի ջրամբար անբար ջուր պետք է բերվի։ Ջուր պետք է բերվի, չունենք մոտակա տարածքում, չունենք, այս քյոր եղանակների պատճառով էլ ահագին քիչացել է, շատ սակավաց է։ Հիմա խնդիրը նարմանանա, որ ջրաչափ էր դելի, տակից եկած սենց ավանդույթ հատար, ով որտեղից հասցրել միացրել է, տենց է մնում է, բնակչյան 10% ջուր ունի, 90% ջուր ունի։ Ջրաչափերի հարցը պետք է լուծվի, որ բան են։ Որ բավականաչափ։ Բայց ձրի գործն է տենց հար։ Ձրի գործի վերջը միշտ էլ է։ Ես քաղաքի Վանաձորից եկել եմ 2 օր, բայց ջուր չկա։ Բայց զատո ասֆալտ ունենք, այս ասֆալտի շնորհքը գլխավորը դուք եք, պարոն վարչապետ, որի համար աստծո չափ շնորհակալ ենք ձեզ, շատ։ Բայց հիմա ասենք օրինակ Վեոլա ջուրը պատրաստ է գյուղի բանը վերցնի, ջրի կառավարումը։ Չէ, ոչ առաջ չէր կարողել, հետո ոստեր ունենք, որ շրջանակ լավ չի կառավարվում, էլի։ Դե բայց դա խնդիր, այսինքն ցանցերը, վճարումները, հավաքագրումները, դրանք պետք է
համապարփակ ծրագիր ունենանք, որ կարողանանք լուծենք։ Ուղղակի ջրի քանակը քիչ է, էլի։ Դե Ժորջան, դա ծախսը։ Այդ ծախսը պետք է արվի, ծախսը շատ լավ արվեց։ Հետո որ ջուրը բերվեց, ասում է, որ պետք է ջրաչափեր դրվի, որ այսինքն մարդիկ կան այն շատ գյուղերում կա, որ ասում ենք դե ժողովուրդ ջրաչափ պետք է դնենք եւ այլն, ասում են, հա, չհասկացանք, մեր սարերի, մեր սարերի ջրի համար փող եք ուզում։ Իրականում սարի ջրի համար չի փողը վերց ուզվում, ուզվում է ջուրը սարից տուն հասցնելու համար։ Իսկ իրականում ջուրը ձրի է, ջուրը փող չարժի, փող արժի այդ ջուրը այն սարից բերել հասնել այն տուն, այն տուն, այն տուն, ապահովել է ջրի անվտանգությունը, որ հիմա ջուրը հազար ու մի բան կա, որ մարդ հիմանա, երկրորդն էլ անխափանությունը, որովհետև եղել է, չէ՞, ժամանակին եղել է, հիմա իսկ այդ գումարները, որը քաղաքացիները տալիս են, դա էլ ընդհանրիկ սպասարկման ծախսերը, որ հլը դա ամբողջ ծախսը չի բարանում, դրա համար շատ կարևոր է, հիմա տեսեք, այս ճանապարհները, որ մենք կառուցում ենք, նաև ինչ ենք մենք ուզում ասենք այս առիթով մարդկանց։ Մենք անդադ ասում ենք, ժողովուրդ ջան, պետք է հարկերը վճարեք, տուրքերը վճարեք, եկ վճարեք, որովհետև դա ձեզ համար է ծախսում, ձեզ համար է ծախսում, ասենք հիմա օրինակ եթե Հայաստանի բյուջեն չմեծանար, 2018 թվականից մի միլիարդ բանի դոլարից ավել բյուջեն մեծացել է Հայաստանի, այդ միջոցների հաշվին է, չէ, ժողովրդի շնորհիվ, աշխատող մարդու շնորհիվ, որ աշխատել են, հարկերը նորմալ վճարել են, այդ հարկ ու տուրքն է դառնում է ճանապարհ, դառնում է վերջը ջրագիծ, լուսավորություն, հիմա նույնն էլ առաջին այդ ժողովրդի հետ պետք է խոսակ, հա, մենք մեկը վաղ թե ուշ լուծելու ենք ջրի հարցը, մենք ձեզնից ինչ ենք ասում, ասում ենք դնենք այդ օգտագործված ջրի համար վճարեք, որ այդ բան չլնի, էլի միամսվա հարդ չլնի, 10 տարով լուծվի, հետո 50 տարով, 100 տարով, ընդ միշտ այդ հարցը լուծվի, որ ասենք հաջորդ սերունդն է չկանգնեցի, վայ բաջոր չկա, բա ինչ անենք, այս է ամբողջ խնդիրը, շատ ուրախ եմ, որ կհամալիրանալ եմ, հուսով եմ, ստեղա կառուցվելու թե մոտակա, ստեղ ասես, դուք կառավարության վերջը նիստ որ ասեք, մարզադահր ունենք, մարզահրապարակ ունենք, հա դե լավ է, դե կնորոք են Երևանից քաղաքացիներ, կնորոք են Կողքի գյուղերի երեխեքի համար է տրանսպորտել կլինի կգա, բարձրաշապիկ կոնտրակտեր ունենք, համեց այստեղ էս ներքևի թաղը ճամփին լավ է չի լավ։ Հենց մի րոպե էլի հերթով։ Այս գյուղերով ճանապարհ որտեւից է քանդած։ Սովետի գա։ Անսուներգու թվի։ Ոչ արյանը։ Ոչինչ, այն բանը, այդ էլ համայնքը սուբվենցիայով փողոց բանը։ Համայնքը ղեկավարը խոստացել է լավ։ Սալիկներով, քարով։ Այնտեղ ասֆալտան էլ գյուղի միջ ճանապարհներ չար։ Ոչ, սալիկներ դա չի։ Չէ, մի 10 սալիկ։ 10 ավտո շիբինելի այնքան։ Էх, բանջ գերեզմանը սա։ Չէ, շիպինը լցնենք անձրևը տանի։ Կատոկը վրով գնա։ Չէ, շիպինը լցնենք անձրևը տանի, չի լինի։ Համայնքը սուբվենցիայով, այդ էլ կառավարությունը ինչքան է ֆինանսավորում դա։ 50% թե 40%։ 60-40 60% էլի փող կառավարությունն է տալիս։ Այդ սալիկներով, այդ տուֆով որ սարքում են, շատ էլ սիրուն ճամփ է կազմում։ Շիպինը հեշտ է։ Այ այդ կներեք, այդ գործելակերպից մենք ընդհանրապես պետք է հարաժարվենք։ Հիմա ինչ որ ասում եք, հեշտ բան ասեմ, դավայ 3 գրուզավիկ շիպին բերեք, այդտեղ գցեք այս մարդու ասած անենք, սելավը գա տանը, այնտեղ հապա չգիտե, բայց շիպին ինչի՞ մի ճամփին սպասի, նստի սպասի, պարզավոր չի սպասի, մեկ ուրիշ հանցրեմ, այս անելա լավ արիք արեցիք, շնորհակալ ենք, բա հետագայ եմ, որ եկել եք ձեր նպատակը մեր գյուղի հարցով, ինչ որոշումներ ունենք։ Որոշումը առաջին, ճանապարհը ինչի համար է սարքում։ Այս ճանապարհը, որ սարքվեց, ես նոր էտ էի մտածում գալիս։ Հիմա հաջորդը մեր հետևից գալու են առաջինը անխուսափելիորեն։ Գալու են տուրիստական ընկերություններ։ Գալու են տենանստեղ ինչ կա։ Ինչ կա նայելու։ Չաթին դաղի լեռներ։ Չաթին դաղի լեռներ։ 5000-ով չի գյուղն։ 5000-ի վրա մեր գյուղն է։ 5000-ի վրա է գյուղն ասա։ Են լերն են, որ Սարյանը նկարել, հա? Դրամ դրամի վրայի նկարել։ Ահա, սերից նկարել։ Հələ մնաց 5000 դրամ։ 52 թվի մարտիրո Սարյանը 5000 դրամ։ Այո, դար ձերեսին։ Հա, այո։ Այո, Սարյանի առաջն է կանգնած։ Այո, դա։ Հա։
Ես էլ գյուղն է, բայց ստեղ մի քիչ չափազանցներ ա տարինքները բոլորը կարող են։ Այ հիմի դրա համար պետք է տանիքները բան սիրուն կարմիր լինի, որ այս ձեր գյուղի ու փաստորեն ամենամեծ ռեկլամը։ Մարդիկ ասելու են ուզում եք գնանք այս գյուղում։ Եվ զբոսաշրջիկները պետք գան, զբոսաշրջիկները մածունա, պանիրա, հյուրատուն պետք է սարքեք, ուջուր արտադրություններ, սրճարան եւ այլն։ Մեր յեղը շեֆությունը վեր կողքը ձեռը։ Այս ճանապարհը սարքեցինք սուբվենցիայով էլ կսարքեք։ Արդեն գյուղի շեֆությունը դուք պետք վերցնեք։ Կառավարությունը ջրի մեծ ծրագրերը կառավարությունը պետք ջրի հարցը լուծենք, ճամփի հարցը լուծեցինք։ Այն մնացածը արդեն պետք մարսպետարանը կառավարություն օգնի մարդկանց հոսքը սկսելու։ Նախ այս ճանապարհի շնորհիվ գյուղացիները, որ հիմա գյուղում չեն ապրում, ավելի հաջող են գալու, սկսենք դա։ Այո, բնականաբար։ Դա իր հերթին խանութի ծառև տուր է, եսի մինչա ներդրում եմ։ Իրանց պապական տները վերանորոգել հյուրատուն կսարքեն։ Միանշանը, բասենց։ Բա Այստեղ լորից գերեն լավ։ Պարոն Վարդապետ, կարելի է։ Պարոն Վարդապետ, եթե կարելի է։ Թումանյան համայնքից ենք, մենք նաև մեզ հետ ներկային Թումանյան համայնքի քաղաքացիական պայմանագրի կուսակցության ավականու անդամներ, խմբակցության անդամները։ Մենք հատուկ եկել ենք ժողովրդի շնորհակալություն հայտնենք, որովհետև այս անհաս երազանք էր մարդկանց համար, կոնկրետ այս մոտ կորի շրջանի ժողովրդի համար։ Ինչպես ժամանակին ասվել է, չի արվել, նույնիսկ մենք ժողովրդը պատմություն ունենք ատակի տեսքով, որ նույնիսկ ծննդաբերության քարք է այստեղ, որ մարդիկ մինչև ծննդատուն ճանապարհների պատճառով չեն կարողացել հասնել, ու այդ քարի մոտ են ծննդաբերել նույնիսկ։ Այսպեսի այո, դա տուրիստական բան դարձել է։ Այնպես որ ես ժողովրդի առնից ես շնորհակալություն եմ հայտնում։ Շնորհակալ եմ, ասեք։ Պարոն Վարդապետ, քարին դիվարչական ղեկավարն է, ու նորին գտնվում։ Ուրեմն այստեղ տարած շրջանը որպես հարց կաթի մտերման վերամշակման լուրջ թվով արդեն մոտավորապես 6000 գլուխ փոխվել է ավանդասին, ու հիմնականը մուսուլոսը կատարմշակումը տնային պայքարում, որքան էլ որ ուզեցին մտերողներ եւ այլ ներգրավվել։ Ինչ են ասում մտերողները։ Հիմնականը ջերքի արտադրական դիտի մարդը չեն կանցել ծառայությունը, հետո շատ քանակ կա որ բնակիչ չէ, այդքան եկամուտքի խանութներն փոխանակելով, խափելով։ Դա մեր մի ուղղությունը խելացի անասնագորելն է։ Հա, ինչ անեմ։ Խնդրանքս, եթե կան մեծ մասշտաբի գործարաններ, որտեղ տարապանք։ Մեծ մասշտաբի գործարաններ այդ կաթը չեն ուզում, որովհետև այդ կաթը որակի խնդիր է։ Պետք է խելացի անասնագորների ծրագրով պետք է օգնենք դնենք երկրորդը, այդ տուրիստները, որ ասում են, բայց էի ասում, պետք է գան կաթ առնեն, մածուն առնեն, հյուրատուններ ունեն եւ այլն։ Այդ կաթը ինքը անընդհատ պրոբլեմա ունի, եւ մթերման, եւ գնի, որովհետեւ ինքը որակական խնդիր։ Չանոց։ Դա մի հարց էլ էլի որնակ դուք ձեր խոսքի մեջ ասացիք, որ այդ կաթի սարքերը մեզ համար անհասանելի են։ Մենք ունենք լիզինգի ծրագիր, ինքը 400,000-ից մինչև 1 միլիոն դրամ են ընդհանրապես, եւ հենց սարքավորում է ինքը առանձին, հա, առանձին։ Իրեն 20%-ը վճարելուց հետո դուք կարողանում եք արդեն կաթի քանակը բարձրացնել, որակը բարձրացնել, սառնարանել հետո։ Հաջորդը սառնարանն է։ Հավաքում եք մի հատ սառնարան։ Ունենք սառնարան։ Մի հատ սառնարան։ Կաթի սառնարան։ Արդեն ինքը տարողությամբ։ Բայց մի քիչ փոքր, բայց տոննուկես տարողությամբ, բայց ձեռով կթած կաթը դեռ լսնելն ուրիշ է։ Բանով ապարատով կթած կաթը, իսկ ասենք կարան չէ գյուղի համար ենթադրենք բան ստեղծեն, օպերատիվ կարող են ստեղծել կամ կթման կետ ստեղծել։ Կթման կետ էլ կարող են։ Մի քանի հատ ապարատը դնեն, ամբողջ գյուղի գլխականը այդտեղ կնշանակի։ Հիմնականում սառնարան, եթե ստեղծեն, այդտեղ ավելի հեշտ կհամագործակցեն, կթման կետը իր յուրահատկությունները ունի, բայց եթե օրինակ դուք սառնարան հիմնեք, մենք էլ կփորձենք արդեն ինքը գրավիչա լինում վերամշակողի համար գալ ստեղից կաթը ձեռք բերել։ Այս խոսակցությունից ինչ են եզրակացնում, որ հա դուք ճիշտ եք անում, որ այդ հարցը բարձրացնում եք, բայց մի քայլ դուք պետք է անեք, մի քայլ է մենք պետք է անենք, որովհետև տենց գնալ այսօր մթերողին ասել գնա տեղից կաթ վերցնում, թե ինքը ասում ես բերում եմ իմ որակական ստանդարտին, չի համապատասխանում, հետո էլ այդ
այդ կաթից արտադրանքը արտահանում են, հետո նաև այդ է պատճառը, որ փակում են, ասում են ձեր արգելք են դնում արտահանումների վրա, որովհետև գալիս են նայում են, ասում են ձեր արտադրական ցիկլը, որը սկսում է կովը կթելուց, չի համապատասխանում. Հիմա դրա համար պետք է քայլ անենք, հիմա ես անդադ խելացի անասնագումերի մասին էի ասում, նախարարի տեղակալը ավելի հեշտ բան հուշեց. Գյուղով հավաքվեք, այդ լիզինգի բանը ինչ ենք անում, 20% տանք։ Իրան 20% վճարում են, այդ ձեռք բերված սարքավորումը ինքը դառնում է հենց գրավի առարկա, մենք 10% ենք այդ վարկի կառավարությունն է վճարում, 5 տարի ժամկետում, ինքը ընդհանուր առմամբ դուք ոնց որ օգտագործման վարձ եք վճարում, բայց 5 տարի հետո ձերն է լինում։ Այդ սառնարանը դնում եք, գյուղում օրինակ ստեղծում եք կթի կայան, գյուղի ամբողջ գլխականակը գալիս է իրիկունը կթելուց առաջ, առավոտը մտնում ատեղ, այդ ապարատով կթվում է, կաթը բան է առվում, կուտակվում ատեղ, հիմա այդ ճանապարհն է կա, մթերողը կգա կտանի, փողը կտա, այդ փողը կբաժանեք ձեր մեջ, ես ա ձևը, հին ձևով չի լինելու աշխատանքը, հասկանում եք, ես քանի անգամ մթերողների հետ հանդիպել եմ, իրանք ասենք, ես բաներ կա, որ ես էլ չգիտեի, բայց կաթի ստանդարտներ կա, որ կաթը պետք է կթելուց հետո պլյուս 4 աստիճանում պահաղեց, այսինքն պետք է պլյուս 4 աստիճան լինի, որ իրանք տանեն հետո արտադրանք ստանան, հասկանում եք, պետք է այդ բանի ասելով չի, պետք է շահագրգռություն ձևավորել, եւ որակով կաթ ունեք, հեզա կառավարությունից ինչ հասնում, ա ճանապարհ սարքել, սարքեցինք ճանապարհը, բ լիզինգի ծրագրով օգնել, որ կթի սարքը առնեք, սառնարանը առնեք, այդ դրանից հետո մենք արդեն նախարարությունը կարա ուղղորդի, ասի ժողովուրդ, այստեղ օրական այսքան կաթ ստեղ կա, այսքան կողքի գյուղում կա, իր համար էլ շահագրգռություն կլինի մեծ ցիստերով գալ գյուղերից կաթ հավաքել տանել, այսինքն պետք է իրար հետ արենք, էլի այդ ռեժիմ, որ կառավարությունը արա, մենք էլի անենք, բայց մեր բաժինը կարա կանիք աշխատանքի, մնացածը դուք պետք է լավ, շնորհակալ ենք, որ նման ճանապարհ մեզ պարգևեցիք, հետո կոնկրետ ես շատ ուրախանում եմ, որ մեր Հանրապետության տարբեր բնակավայրերում մեր նշանավոր սպորտմենների անունով բազաներ եք ստեղծում սպորտային, մենակ մենք ունենք Ստեփան Սարգսյան, Միամիան ճանաչում ենք Շահութից, մենակ իմ խնդրանքը, որ մեր այս 9 բնակավայրում, Թումանյան խոշոր ցանցանիքի որևէ մեկում, մի որևէ թեկուսում շամարտի, ծանրամարտի կամ… Բայց ասեցին ինձ, ասել են իրանք ստեղծում են ինչ-որ մի բան… Չէ, ես դեր միջև հիմա տես բան չկա, կամ գոնե… Հոբելյան պետք է լինի, կարծեմ ինձ, իսկ նախարարությունից այդ թեմայով ինչ-որ բան ասել… Ես չգիտեմ, պարոն Վարչապետ, բայց… Վանաձորքա… Ես ոսկե պարոն Խաչատրյան, ես մեր 9 բնակավայրին ասեմ, կամ ֆուտբոլի խաղադաշտ, ասենք ես 9 գյուղերից որևէ մեկում, ասենք Լորուտում, Քարինջում կամ որևէ տեղ, էլի որպեսզի սպորտը մի քիչ առաջ ընթացնի։ Ֆեդերացիայի նախագահ այսօր մեզ հետ էր, մեզ հետ է, ասենք նա Ժորժ ջան, այդ ինչ որ մեկ ասում եք, մեր ծրագրերն են, այսինքն ես եմ անդադի հետևում եք, ասում եմ, որ բոլոր տեղերը մարզական կենտրոններ պետք է լինի, ես էլ լինի, այո, հերթով պետք է անենք, բայց ուրիշ բան, հիմա տեսեք, մենք ինչ պրոբլեմի առաջ ենք կանգնած, որ քանի անգամ մրցույթներ են հայտարարվում, չի լինում, այսօր քանի դեպք եղա, որ ասեք մրցույթ չի կայացել, մրցույթը չի կա, այսօր հանրապետությունը այնքան շինարարություն կա, բոլոր շինարարական ընկերությունները, այսպես կոչված տենդերները, բոլորը շահել են, գործ են, հիմա նոր գործ չեն վերցնում, այսինքն մենք խնդիրը մենակ նրա մեջ չի, որ տենդերը շահելու մեջ չէ, խնդիրը նրա մեջ չի, որ կառավարությունը անի, կառավարությունը ինքը շինարարություն չունի, կառավարությունը մրցույթ հայտարարում, ընկերությունները գալիս են շինարարություն անում, են իրանց շահույթը իրանց համանում, մեր ճանապարհը մեզ համանում, բայց հիմի այդ պրոբլեմներ ունենք, բայց ինչ որ դուք ասում եք, մեր ծրագրերի մեջ է, որովհետև այո, որովհետև դա առողջության հարցը, նախ երեխեքի կրթության հարցը, առողջության հարցը, անվտանգության հարցը, որովհետև կոպված պետք լինի սերունդը, սպորտով պետք է զբաղվեն, եւ ինչի մենակ երեխեքը, մեծահասակների համար էլ, մեծահասակներն էլ գնան ֆուտբոլ խաղան, սպորտով զբաղվեն, որովհետև էլ է, չէ, առողջ ապրելակերպը շատ կարևոր բան է, անպայման կանենք, բայց հերթով, ցավոք ամեն ինչ միանգամից չենք կարող անենք, շատ լավ, ես եմ շնորհակալ, կրկին անգամ շնորհակալ ենք։